Մեր հարգելի ներկաներ, ուրախ եմ ձեզ ողջունելու մեր նորաբաց Էյքիփ մուլտիբրենդային խանութ սրահի բացման արարողությանը։ Շնորհակալ ենք ձեր ներկայության համար, շնորհակալ ենք, որ դուք այսօր չմերժեցիք մեր հրավերը և համաձայնեցիք ձեր երեկոյի մի հատված անցկացնել մեզ հետ։ Այսօր ձեզ սպասվում է իսկապես հրաշալի և գեղեցիկ երեկո, որն ուղեկցվելու է համեղ հյուրասիրությամբ, ինչպես արդեն տեսակ բարձր և որակյալ երաշխությամբ և իհարկե անակնկալներով։ Իսկ անակնկալներից մեկը թերևս մեր խաղարկությունն է լինելու։ Խաղարկությանը մասնակցելու համար դուք պետք է ընդհանրապես ձեր հրատիատոմսի վրա նշված թիվը առանձնացնեք և գցեք ահա այս առջևում դրված ապակե տարրայի մեջ։ Խաղարկությանը մասնակցելու համար ընդհանրապես դա է անհրաժեշտ տեղի ունենալու երեկոյի ավարտին, այնպես որ չշտապեք հեռանալ մեզանից, քանի որ այսօր ձեզ սպասվում են մի շարք նվեր անակնկալներ։ Մեր երեկոյի պաշտոնական բացում ազդարարելու համար ուզում եմ այս պահին այստեղ հրավիրել Նահապետ Աշակյանին, ով իր գեղեցիկ հնարքով կզարմացնի մեզ և իհարկե նաև, ինչպես նշեցի, կազդարարի մեր բացման արարողությանը։ Պաստորեն այսքանով դեռ չեն ավարտվել, եկեք ուշադրությունը սևեռենք մեր Նահապետի կողմ և տեսնենք, թե այս անգամ նա ինչ ցույց կտա մեզ։ Հերթը կարմիր ժապավենինն է, եկեք ողջունենք Էյքիփ խանութ սրահի հիմնադիր տնորեն պաշտոնական ներկայացուցիչ Հարություն Ոսկանյանին, ով այս պահին կկտրի մեր կարմիր լենթը և արդեն մեր խանութ սրահի պաշտոնական բացումը կհամարենք ազդարարված։ Ծափահարություններ։ Հաճարկում եմ արդեն շրջ այս կատարել մեր խանութ սրահում ծանոթանալ ներկայացված զարդերի, ներկայացված հավաքածուներին, որից հետո արդեն կշարունակենք։
առաջին հաղթողը, ամեն ինչ արդար էի, ամեն ինչ պատահական ուզասկուզ մուկովը արված և խնդրում եմ հայտարարի իչ հաղթող համարը։ 0-70 популярный за рубежом, думаю, что станут популярными в городе Ильва. Спасибо.